Այս հետաքրքիր սաբրաժ քարտի մասին ես պատմել եմ իմ նախորդ վիդեոներում եւ ասեցի, որ հաջորդում, հաջորդը սա է, ձեզ ցույց կտամ ինչպես արդեն իրեն օգտագործել։ Սաբրաժ քարտ, սաբրաժը դա փրփրուն գինու շիշը թրով բացելու տեխնիկան է։ Տրվում է ինստրուկցիա։ Սա մենք պարտադիր, հա, այս փնթիկը տեղից են կախելու, դա ինչի համար արվում, որպեսզի խցանը փրփրունի չթռնի ու ինչ որ մեկին չվնասի կամ ինչ որ իր։ Խնդրեմ, բացում ենք, հա, մի փոքր, այսպես, այսպես։ Հաջորդը։ Նայեք, շշերի վրա, բոլոր փրփրուն շշերի վրա կարեր են լինում, այսպես, երկու կողմից սենց կարեր են լինում։ Պետք է գտնել առավել եւս արտահայտիչ կարը, շիշը մի փոքր թեքել, իսի շարժումով ուղղակի փորձում ենք իրան բացել, հա։ Նայեք ինչ հարմար է, որովհետև խցանը մնաց այստեղ, ոչ մի տեղ չթռավ, ասեմ ձեզ, ապակու կտոր շշի մեջ չի ընկնում, այնպես որ ես հիմա ձեզ ցույց կտամ, կլցնեմ եւ կխմեմ։ Շատ էֆեկտիվ մեթոդ է, մանավանդ տոներին ընդառաջ, այսպես շիշը բացելու եւ ձեր հյուրերին զարմացնելու։ Դե այս հրաշքն էլ ձեզ կօգնի։